Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, եթերում լուրերի թողարկումն է։ Այսօր Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը կհանդիպեն Ալմատիում։ Ավելի վաղ եղել էր Հայաստանի եւ Ադրբեջանի նախարարների հանդիպման պայմանավորվածություն Ղազախական կողմի առաջարկով։ Ղազախական կողմը հայտարարել է, որ Աստանան հանդես չի գալիս որպես միջնորդ, այլ միայն հարթակ է տրամադրում։ Միրզոյանն ու Բայրամովը վերջին անգամ բանակցել են փետրվարին Բեռլինում։ Միացյալ Նահանգները ողջունում է Ղազախստանի առաջարկը մայիսի 10-ին Ալմատիում հյուրընկալել Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարներին երկու երկրների միջև խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցություններն առաջ մղելու նպատակով։ Ալմատին կարևոր խորհրդանշանական վայր է, ասել է Պետդեպարտամենտի ներկայացուցիչը։ Մենք ողջունում ենք հանդիպումը հյուրընկալելու Ղազախստանի առաջարկը, ինչպես մենք բազմիցս նշել ենք, մենք ոգևորված ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև մինչ օրս ձեռքբերված առաջընթացից եւ աջակցում ենք երկու երկրներին, երբ նրանք շարժվում են դեպի խաղաղության համաձայնագիր իշահ ողջ տարածաշրջանի, պատասխանել է ԱՄՆ պետդեպը։ Այսօր վաղ առավոտից սկսվել են անհնազանդության գործողությունները։ Բագրատ Սրբազանը հայտարարել է, որ այս պահից սկսած մեկնարկում են անհնազանդության ակցիաները, իսկ 18:30-ին կմեկնարկի հանրահավաքը։ Հարցին, թե իրեն տեսնում է վարչապետ, Գալստանյանն ասել է. «Տիրոջ կամոք թող լինի»։ Կխոսենք։ Ես այս քանի օրը դարձել եմ քաղաքական վերլուծաբան, նայեք, ուզելով, չուզելով։ Մա գործընթացը քայլ առ քայլ պիտի գնա առաջ։ Անշուշտ հնարավոր, ինչու ոչ, հնարավոր չի։ Այսինքն դուք հնարավոր եք համարում, որ իշխող ուժից կմիանան նախագահ։ Միանալու չմիանալու մասին չեմ ասում։ Գործընթացը այդպիսի ընթացք ունի, չէ՞։ Պետք է որոշակիորեն եւ ճնշում լինի, եւ թելադրանք լինի, եւ բանակցություններ լինեն, որպեսզի համախոհություն գոյանա, որ այդ գործընթացը ավարտվի եւ դա միակ տարբերակը չի ամեն դեպքում։ Իսկ անունները, որոնք շրջանառվում են, քաղաքական ո՞ր ուժերից են, ինչ որ բաննավոր է սպայհերապետը։ Հնարավոր է քաղաքական ուժերից չլինեն։ Բացառում եք, որ Ռոբերտ Քոչարյանի անձը կքննարկվի քննարկի։ Փայլակ ջան, բացառում եմ, չէ, այդպիսի հարց չկա հրապարակում։ Մարդիկ ստեղծեցին այդ միֆը։ Ես Ռոբերտ Քոչարյանին ձեզ ասում, երկրորդ նախագահին կյանքումս մի անգամ եմ հանդիպել 2001 թվականին Սևանի թերակղզում, երբ Վեհապարի հետ այցելել են Վազգենյան դպրոց, ընդամենը 5 րոպե։ Այս օրերին էլ փաստորեն իր հետ հանդիպում չեք ունեցել։ Չորիկ ջան, ես որևէ մեկի հետ հանդիպում ունենամ, թաքցնելու խնդիր չունեմ։ Դե, որովհետև քաղաքական ուժը իշխող ասում է, որ այո, սա ստախոս են, իրենք ստախոս են, երեք չտեսակ։ Ես գնացել եմ ոտքերս վիրակապել, իրենք ասում են գնացել են Ռոբերտ Քոչարյանին հանդիպելու։ Այս մարդիկ ստախոս են։ Ինչ ասեմ ես, ամեն ինչը սուտ է այս մարդկանց մոտ, իրենք էլ են սուտ։ Այսինքն ձեր ասածից կարող ենք ասել, որ երկրորդ նախագահի թեկնածության հարց չի քննարկվում։ Ես ոչ երկրորդ նախագահի հետ խոսել եմ, ոչ քննարկել եմ, ոչ էլ իրեն սատարող կամ իր կողմից սատարող ուժերի հետ։ Այդ հարցը բացարձակ։ Իսկ օրինակ Արման Թաթոյանի անունը, նրա անվանումը հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է։ Այսինքն այս դեպքում դու մարդիկ իմ անունն էլ են քննարկում։ Իսկ դուք պատրաստ եք, եթե այդպիսի պահանջ ներկայացնի Եթե նայեք, ես երկու սկզբունք ունեմ, որոնց մասին հետո կխոսեմ։ Տիրոջ կամոք թող լինի։ Բագրատ Սրբազանի խոսքով մոտ 120-130 հազար մարդ կար 3 հրապարակում, եթե ոչ ավելի։ Արտնության զգացումը կա, այս բոլորն այլևս պետք է տեղափոխել քաղաքական հարթակ, ասել է Բագրատ Սրբազանը։ Իդեպ, նախորդին իրազեկ քաղաքացիական միավորում իրականացրել է մայիսի 9-ի հանրահավաքի մասնակիցների հաշվարկ, պարզվել է, որ 18-10 դրությամբ հանրապետության հրապարակում եւ հարակից տարածքներում գտնվել է շուրջ 31,700 մարդ։
Հայաստանում այս պահին փակ ճանապարհներ եւ փողոցներ չկան, հայտնում են ներքին գործերի նախարարությունից։ Ավելի վաղ լուրեր էին տարածվել, որ փակեն Երևանի Ազատության պողոտան, Երևան Մեղրի եւ Արարատ-Երևան ճանապարհները։ Ներքին գործերի նախարարությունից փոխանցեցին, որ նշված 3 հատվածներում երթևեկությունը վերականգնվել է հանրապետության տարածքում այս պահին փակ փողոցներ եւ ճանապարհներ չկան։ Իրականացվող բողոքի ակցիաների շրջանակում մայիսի 10-ին ժամը 11:10-ի սահմաններում Վայոցձորի մարզի Մալիշկա բնակավայրի տարածքում մի խումբ բանձիկ փակել են Մեղրի Երևան միջպետական ճանապարհը։ Հասարակական կարգի պահպանություն իրականացնող ոստիկանության ծառայողների կողմից իրենց ծառայողական պարտականությունների կատարման շրջանակներում ակցիայի մասնակիցներին ներկայացվել է ճանապարհը բացելու եւ երթևեկությունը վերականգնելու օրինական պահանջ, սակայն ակցիայի մասնակիցներից մեկը պաշտոնատար անձի օրինական գործունեությանը միջամտելու նպատակով բռնություն է գործադրել ոստիկանության ծառայողներից մեկի նկատմամբ բռունցքով հարվածելով վերջինիս գլխի հատվածին։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 452-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը մայիսի 9-ին ուսանողներին դասադուլի կոչեր արել, իսկ մայիսի 10-ի առավոտից Տավուշի հանուն հայրենիքի շարժման աջակիցները ակցիան իրականացնում Երևանի պետական համալսարանում տարբեր բուհերում ուսանողներին կոչ անելով միանալ իրենց հանրապետության հրապարակի ձեռթով դեպի ԵՊՀ շարժվել նաև Գալստանյանը։ Երևանի պետական համալսարանում թեև կան ուսանողներ, որոնք միացել են Տավուշի հանուն հայրենիքի շարժման դասադուլի կոչին, սակայն դասապրոցեսը նորմալ հունով ընթանում է։ Արմենպրեսի նկարահանող խումբը եղել է համալսարանում, լուսանկարներ է արել լսարաններից, որոնցից երևում է, որ դասապրոցեսը բնականոն ընթացքի մեջ է։ Երևանում ոստիկանները բերման են ենթարկել բլոգեր Միկա Բադալյանին, այս մասին վերջինս հայտնել է Telegram-ի իր ալիքում։ Բարեկամներ, հենց հիմա ոստիկանությունը հանրապետության հրապարակից ինձ բերման է ենթարկում, սպասենք նորություններին, ինձ տանում են ոստիկանության կենտրոնի բաժին, գրել էր նա։ Հիշեցնենք, որ օրերս բլոգեր Միկա Բադալյանը մի խումբ տղամարդկանց հետ բռնություն էր կիրառել առաջին լրատվականի լրագրող Ժիրայր Ոսկանյանի նկատմամբ։ Բլոգեր Միկա Բադալյանը մի խումբ տղամարդկանց հետ Թումանյան փողոցի վրա հարձակվել էր մեր գործընկեր Ժիրայր Ոսկանյանի վրա մի քանի հոգով, ծեծի էին ենթարկել, սեռական բնույթի հայհոյանքներ տվել, գողացել հեռախոսը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վարչապետի պաշտոնում առաջադրել է Միխայիլ Միշուստինի թեկնածությունը, հայտարարել է Պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը։ Հիշեցնենք, որ Պետդուման Ռուսաստանի նորագույն պատմության մեջ առաջին անգամ կձևավորի կառավարության կազմը, Վոլոդինը նշել է, որ Միշուստինի թեկնածությունը վարչապետի պաշտոնում Պետդուման կքննարկի այսօրվա նիստին։ Միշուստինը կառավարությունը ղեկավարում է 20 թվականի հունվարից, փոխարինելով Մեդվեդևին։ Օտարերկրյա գործակալների մասին օրենքի ընդունման պայմանավորված Վրաստանում քաղաքական ճգնաժամ է հասունանում, տեղեկություններ են տարածվել, որ մայիսի 8-ի գրեթե բոլոր նույն ժամերին Թբիլիսիի տարբեր թաղամասերում հարձակման են ենթարկվել նախկին նախագահ Սաակաշվիլի 3 ազդեցի կաջակիցներ՝ Լևան Խաբերեշվիլին, Գիա Ջաֆարիձեն և Դմիտրի Չիկովանին։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին անդրադարձել է վերջին օրերին Վրաստանում տեղի ունեցած իրադարձություններին, նշել, որ հակառակորդներին ծեծելը, ահաբեկերը, ցույցերացրելը, բռնաճնշումները շատ նման են ավտորիտար ռեժիմին բնորոշ գործողությունների։ Մենք տեսնում ենք բռնություն, բռնություն ազգի միասնական կամքի դեմ։ Հակառակորդներին ծեծի ենթարկելը, ահաբեկելը, ցույցերը ծրելը, բռնաճնշումները սրանք Եվրոպայի հետ կապ չունեն, ավտորիտար ռեժիմին բնորոշ գործողություններ են, ասել է նախագահը։ Ֆրանսիայում Վրաստանի դեսպան Գոչա Ջավախիշվիլին հրաժարական է տվել, դառնալով օտարերկրյա գործակալների մասին վիճահարույց օրինագծի դեմ իր վերաբերմունքն արտահայտող առաջին բարձրաստիճան պաշտոնյան։ Ներկայիս լարվածությունը և օրինագծի պատճառով մեր օտարերկրյա ընկերների և գործընկերների հարաբերություններում առաջացած մթնոլորտը չափազանց դժվարացնում է իմ առաքելությունը, գրել է Ֆրանսիայի Վրաստանի դեսպանը։ Շվեդիայի Մալմոյ քաղաքում ավարտվել է Եվրատեսիլ 2024-ի երկրորդ եզրափակիչը, Հայաստանի պատվիրակլավ Դանի Վագնքվյարկության արդյունքում եզրափակիչ փուլում է։ Երկրորդ կիսաեզրափակիչ փուլը կկայանա մայիսի 11-ին։ Կիսաեզրափակիչ հաղթահարած երկրներն են Լատվիան, Ավստրիան, Նիդերլանդները, Նորվեգիան, Իսրայելը, Հունաստանը, Էստոնիան, Շվեյցարիան, Վրաստանը և Հայաստանը։ Հայաստանը ներկայացնում է Լադանի վախումբը ժակո երգով։ Այժմ մի համար առանձնացրել էինք այսքանը, կհանդիպենք։